Ասած, որ մշակութային առումով, այսինքն մեր պատկերացումներով մենք ավելի մոտ ենք մաքսային միության երկրներին, կոռուպցիոն ռիսկեր, ծանոթով հարցեր առաջ տանելու եւ այլ, համամիտ եք արդյոք դրան եւ արդյոք լինելով մշակութային առումով մոտ մի համակարգի, որը ցանկալի չէ, որը լավը չէ, հասկանում ենք, պետք է մնալ դրա մեջ, պետք է ձգտել դեպի դրան, թե պետք է ձգտել ավելի մի փոքր ավելի բարձրին։ Անկեղծ ասած, ես հուսով եմ, որ պարոն Մանուկյանը հումորով է այդ մասին խոսում, բայց իհարկե, եթե խոսենք մշակութային ընդհանրության մասին, պետք է նախ հասկանանք, թե մենք բացասական, թե դրական աղումներով ենք այդ ընդհանրության մասին խոսում, այսինքն ինչպես ենք գնահատում այդ ընդհանրությունը։ Հայաստանի և Մաքսային Միության երկրների միջև մշակութային ընդհանրություն, այո, որոշ ընդհանրություն կա, դա սովետական ժառանգությունն է ըստ էության, որը որպես հետ սովետական երկիր մենք կարծում ենք, որ պետք է փորձենք հաղթահարել, այլ ոչ թե օգտագործել, դա որպես ինչպես ասած, այսպես ասած, ընդհանրություն դրական տեսանկյունից և փորձել նորից ինտեգրվել այդ բացասական ժառանգության միջավայրին, որտեղ նման ընդհանրության բաղադրիչներ թվում նշվեց նաև, ինչպես հիշում եք, կոռուպցիան, այո, իհարկե, Ռուսաստանը կոռուպցիայի մեծ ավանդույթներ ունեցող երկիր է, դեռևս ցարիզմի շրջանից եկող, և մենք որպես ռուսական գաղութ, նաև մինչ սովետական շրջանի ռուսական գաղութ, բավականին այսպես ասած մշակույթը ներգրավել էին, դրա համար նաև ունենալով ասիական ժառանգության հիմքերը մարսկական գաղութատրության շրջանից մեկ բարարդ ուղեր, բայց մենք այսօր անկախ երկիր լինելով խնդիր ունենք հաղթահարել այդ գաղութատիրական մշակույթը, և այդ հաղթահարման կարևոր ճանապարհներից մեկը դեմոկրատական մշակույթի յուրացումն է, որը կարծում եմ, որ մեզ ավելի մեծ, այսպես ասած, ունակություններ է տալիս այդ մշակույթի հետ ինտեգրվելու, եթե փորձենք ընդհանուր քաղաքական միջավայրին ինտեգրվել, ինչը ժամանակ առ ժամանակ իր պատմության ընթացքում Հայաստանն ունեցել է, այսինքն արևմտյան քաղաքական միջավայրի ինտեգրման և փորձ և նաև ձգտումն է։ Կարծում եմ, այսօր այն ժամանակներն ենք ապրում, որ նման ընտրություն կատարելու իրավունքը մենք մեզ պետք է վերապահենք, այլ ոչ թե ասենք այնպիսի հզոր մի տերության, որ նախկին մեր գաղութատեր երկրին է եղել, նկատում եմ Ռուսաստանը, սովետական Ռուսաստանը, որ այս տերության նույն գաղութատիրական փուլն է տարբեր քաղաքական համակարգերի մեջ։ Եվ կարծում եմ, այդ գաղութատիրական մշակույթը հաղթահարելու խնդիրը ամենաեական խնդիրներից է մեր անկախության շրջանին։ Իսկ Եվրոպայի հետ մենք ինչ ընդհանրություններ ունենք մշակութային առումով, որ կարողանանք ինտեգրվել, այսինքն որ դա լինի որևէ այն պարարտողը, որտեղ մենք կարող ենք ծիլերը տալ։ Խնդիրը այստեղ նրա մասին չէ, որ մենք պետք է ամբողջությամբ մեր մշակութային ինքնության կոնտեքստում ինտեգրվենք եվրոպական ընդհանրություն, ինչ որ պետք է լինի։ Խնդիրը այստեղ քաղաքական մշակույթի մասին է, այսինքն որ մենք արդեն վստել ենք քաղաքական ինստիտուցիաների ֆորմաների ձևով, այսինքն պարլամենտը, ընտրությունը, նախագահական կառավարումը, վարչապետի ինստիտուտը, այս կառավարման ողջ այս համակարգը, դա եվրոպական մշակութային էլեմենտ է, որը որ մեր մոտ ըստ էության լուրջ թերություններով է գործում, և խնդիրը ինտեգրում է հետ ավելի խորացնելու և այդ ֆորմալ կողմին նաև բովանդակային կողմ հաղորդելու մեջ է, որը կարծում եմ, որ ավելի դրան կնպաստի շարունակել եվրոպական քաղաքացիության հետ ընդհանուր դաշտում գործելու ձգտումը, քան ասենք ռուսական նեոգաղութատիրական կոնտեքստում։ Բացի այդ, ինչ վերաբերում մշակութային ընդհանրություններին, ապա Հայաստանը եվրոպական հանդույթի հետ ունի քաղաքակրթական եզրակ, և մենք կարելի շարունակ ունեցել ենք քաղաքակրթական շփումներ հենց եվրոպական քաղաքակրթության հետ, և միայն վերջին 2000 տարում այն գաղութատիրական, այսպես ասած, որպես գաղութ լինելով Ռուսաստանի ազգային ոլորտում հայտնվել ենք ռուսական
որոշ մշակութային դաշտում, որը ըստ Տերիցյան կիրառելով իր երկրասիականության ավանդույթը նորից եվրոպական մշակույթի միջնորդ է դարձել հայ ժողովրդի համար։ Պարզապես մենք Ռուսաստանի միջնորդության պատճառով կոնսուլ ենք ուղղակի շփումը Ռուսաստանի հետ, և ինչը որ բերել են դա, որ մենք Եվրոպան ըստ էության սկսել ենք ընկալել մեր մեջ ռուսական մեկնաբանությամբ և գաղութատիրական մեկնաբանությամբ և ռուսական ներկայացմամբ Հայաստանում։ Ունելով այդ ոլորտի մասնագետ, կարծում եմ, որ ցանկացած մշակույթի հետ ավելի էֆեկտիվ է և ավելի արդյունավետ է փոխ հարաբերությունները ուղղակիորեն կայ միջնորդավորված ձևը, միջնորդ երկիրը, այն էլ այն դեպքում, երբ նա ունի գաղութապիտական շահագրգռվածություն, անպայման մշակույթը վերամեկնաբանում է իր շահերից ելնելով և իր գաղութապիտական տիրապետությունը այդ երկրի վրա հաստատելու և երկարաձգելու ու և խորացնելու դեպքում։ Այս առումով մշակութային կողմից կարևոր է, որ ես նշում չլինի երկրորդ կողմի միջնորդ կողմի մեկնաբանությամբ, այլ լինի ուղղակի։ Այս պատակային ըստերության էական չէ, թե որ քաղաքացիական միջավայրի հետ է մեզ փոխհարաբերությունը, նա մասին չէ, որ մենք ունենանք միայն եվրոպական քաղաքացիական փոխհարաբերություններ, դա աշխարհը շատ լայն է և մշակութային ավանդույթը շատ բազմազան, և շատ ավելի շահեկան է մեր համար ունենալ շատ բազմազան մշակութային փոխհարաբերություններ, բայց խնդիրը վերաբերում է նրան, որ չլինեն միջնորդներ և չլինեն միջնորդավորված ինտերպրետացիաներ այլ մշակույթների, այլ մենք ինքներս դառնանք, որպեսզի կարողանանք ունենալ առողջ մշակութային փոխհարաբերություններ տարբեր քաղաքակրթությունների, բայց ելույթ եմ ուզում շեշտել ավանդապալում եվրոպական քաղաքակրթության դերը հայ քաղաքական մշակույթի զարգացման գործում չափազանց մեծ է եղել, նա պատմության ամենավաղ շրջանը սկսած նկատում եմ, ասենք հունա, հռոմեական աշխարհի հետ մեծ մշակութային փոխառնչակությունները, քրիստոնեական աշխարհի հետ փոխառնչակությունները, միջնադարում ասենք ակտիվ փոխհարաբերությունները, որը շատ դեպքերում դարձավ նաև մեր մշակութային վերելքների պատճառ, այնպես որ այս առումով իհարկե եթե մենք խոսում ենք ունենք արդյոք մենք Եվրոպայի հետ ընդհանրություն, թե չունենք, ամենամեծ քաղաքակրթական միջավայրը, որի հետ մենք ունեցել ենք և ունենք մշակութային փոխառնչակություններ և ընդհանրություն, իհարկե Եվրոպան կառնչակ։ Այստեղ բազմիցս խոսվեց այն մասին, որ մաքսային միությունը ինչ-որ իմաստով վտանգ է ներկայացնում մեր ինքնիշխանության համար, արդյոք ձեր ասած գաղութատիրական, Ռուսաստանի գաղութատիրական հին ավանդույթները դրա հիմքերը չեն տալիս, և իսկապես կա այդ վտանգը։ Ազգային գնահատմամբ մաքսային միության մեջ Հայաստանի մտնելը դա եղել է անուղղակի տարբեր ճնշումների կամ քաղաքացիական սերային ճնշումների հետևանքով, ինչը խոսում է Ռուսաստանի նոր գաղութատիրական նկարտումների մասին, այլապես կլինեին բաց վերլուծություններ, որոնք ցույց կտային, որ տնտեսական առումով Հայաստանի մաքսային միության կազմակերպումները շատ ավելի շահեկան է, քան եվրոպական միության հետ համագործակցելը։ Ցավոք մենք չունենք նման հրապարակային, բայց խոր և համապարփակ առևտրի համաձայնագրի նույնպես չունենք թափանցիկ, այսինքն չկա հրապարակվածքը։ Այստեղ արդեն մեր կառավարության դաշտում է, որը որ չունի, կարծեք թե կանգետի ունի գաղտնի է պահում նման վերլուծությունները, եթե չունի և նույնիսկ տեղյակ չէ այդ փաստաթղթերին, դա շատ ավելի ծանրացնում է կառավարության վիճակը, հետո դա նշանակում է, որ նա կուրորեն է գնում արդեն այս կամ այն միջավայրի համագործակցության, ինչը արդեն մեր երկրի և մեր ժողովրդի անվտանգությանը չափազանց մեծ անվտանգության խնդրի մեջ չափազանց մեծ խնդիրներ է առաջացնում։
Այսինքն այն որ մաքսային միության մեջ մտնելը մեր անվտանգությունը ամրացնում է, համաձայն չէ։ Դեք եթե դա լիներ հիմնավորված տնտեսական հաստատելով, եթե դա տնտեսական համագործակցություն է, Ճանապարհ տեսնում եք, արդեն որոշումը ընդունված է ստույցան, հետ դարձի ճանապարհ տեսնում եք, դա անկեղծ նույնը, այս բանը չէ։